Բոլորիս հայտնի է, որ օրերը առաջ ազատ արձակվեց դատարանի որոշմամբ Զավեն Գրիգորյանը։ Նա կիրառվեց գրավ։ Մենք ճիշտ է, ավելին էինք ակնկալում, մենք ակնկալում էինք, որ դատարանը ազատ կարձակի Զավեն Գրիգորյանին, որովհետև չկա հիմնավոր կասկած առ այն, որ նա կատարել է իրեն մեղսագրվող հանցանքը։ Իդեպ այդ հիմնավոր կասկածը ըստ մեզ չկար արդեն գործի քննության կեսերից։ 1-2 ամիս անց արդեն կային բավարար ապացույցներ գործում, որոնցով ուղղակիորեն հերքվում էր, որ Զավեն Գրիգորյանը կատարել է իրեն մեղսագրվող հանցանքը։ Այս մասով ես թույլ տվեք նախ այսպես հրապարակայինորեն ներկայացնեմ դեպքը, ինչպես է դեպքը տեղի ունեցել, որպեսզի ժողովրդի մոտ էլ, հանրության մոտ էլ ձևավորվի ճիշտ կարծիք, թե դեպքի հանգամանքների վերաբերյալ։ Այդ տպավորությունը ստեղծվեց, որ մի քանի ինչ-որ 7-8 սադիստներ դաժանորեն ծեծի են ենթարկել հայոց սպային, հայոց սպաներին և, այսպես ասած, աշխարհի ամենաանհայրենասեր մարդիկ են նրանք։ Բայց իրականում դեպքը տեղի է ունեցել բացառապես կենցաղային հողի վրա և ինչպես։ Նկարագրեմ մանրամասնորեն, թե դեպքի այնքանով ինչքանով կարող եմ այս պահին, մանրամասնորեն նկարագրեմ դեպքի ինչպես է տեղի ունեցել, այնուհետև անդրադառնանք արդեն Զավեն Գրիգորյանին։ Հարություն Գրիգորյանը Զավեն Գրիգորյանի եղբայրը, ով այժմ գտնվում է Կալանքի տակ, դեպքի օրը ժամը 12-ի սահմաններում իր մեքենայով մենակով ուղևորվում է, գալիս է իրենց բակ։ Բոլորովին վերջերս էին տեղափոխվել այդտեղ, վարձով էին բնակվում իր կնոջ հետ։ Բակում ներկա են լինում 4 սպաներ, որոնք 2 ռեստորաններում մասնակցել են խնջույքների, օգտագործել են Vogel-ից խմիչք և նրանցից որոշները եղել են ծայրահեղ հարբած վիճակում։ Կոնֆլիկտ է ծագում Հարություն Գրիգորյանի և այդ սպաների միջև։ Ինչպես է այդ կոնֆլիկտը ծագում, ով է նախահարցակ լինում, ում գործողությունների հետևանքով է այդ կոնֆլիկտը ծագում, դա երբ նախաքննությունը ավարտի, բոլորով արդեն կտեղեկանանք։ Դուք եք կտեղեկանաք, քննչական մարմինն է, հույսով եմ, այդ ժամանակ արդեն դատախազությունն է, հույսով եմ, համապատասխան հայտարարությամբ հանդես կգա, բայց սովորական տրամաբանող քաղաքացու մոտ արդեն կարող է լինել այն կանխավարկածը, թե ինչպես կարող է կոնֆլիկտ ծագել։ Գիշերը ժամը 12-ին հոգնած տուն վերադարձող անձի և 4 հարբած անձանց միջև։ Ամեն դեպքում այդ կոնֆլիկտը ծագում է, կոնֆլիկտի արդյունքում Հարություն Գրիգորյանը փախնում է։ Ուր է փախնում ժողովուրդ? Փախնում է իրենց շքամուտք, բարձրանում է միջև իրենց հարկ։ Եվ սա հաստատված է գործով, սա նույնիսկ չեն հերքում այն վկաները, որոնց ցուցմունքների պատճառով 5 ամիս անհարկի անազատության մեջ գտնվեց Զավեն Գրիգորյանը։ Հարություն Գրիգորյանը փախնում է իրենց հարկ միջև, սպաները հետապնդում են Հարություն Գրիգորյանին միջև իրենց հարկ, որից հետո և այդ շքամուտքում էլի այդ կոնֆլիկտը, քաշքշոցը շարունակվում է, որից հետո Հարություն Գրիգորյանը բնականաբար զանգահարում է իր ընկերներին, ծանոթներին և այլը, այդ թվում նաև եղբայրը, Զավեն Գրիգորյանին։ Իդեպ, շատ կարևոր է, Զավեն Գրիգորյանին զանգահարում է ամենավերջինը, հետո Զավեն Գրիգորյանն է զանգահարում նորից Հարություն Գրիգորյանին։ Եվ այդ Զավեն Գրիգորյանի զանգից հետո որևէ այլ զանգ չկա։ Արդեն կարելի արձանագրել, որ տեղի է ունենում դեպքը, արդեն շքամուտքից իջնում է Հարություն Գրիգորյանը, տեղի է ունենում դեպքը, ինչ հանգամանքներում է տեղի ունենում դեպքը, ոնց է տեղի ունենում, դրա վերաբերյալ քննությունը կպարզի և նախաքննության ավարտից հետո նույնպես կարող ենք հանդես գալ և ներկայացնել նախաքննությամբ ձեռքբերված տվյալները։ Սակայն մի բան անհերքելի է, այդ ժամանակ Զավեն Գրիգորյանը դեպքի վայրում չի եղել։ Դեպքը եւ ավարտվում է, արդեն Արամ Մխիթարյանը լինում է անգիտակից վիճակում, այդ ժամանակ Հարություն Գրիգորյանը զանգահարում է շտապօգնություն։
Շտապօգնություն չեն զանգում Արամ Մխիթարյանի ընկերները։ Շտապօգնություն չեն զանգահարում հարևանները, շտապօգնության ոչ մեկ չի զանգահարում։ Շտապօգնություն զանգահարում է Հարություն Գրիգորյանը։ Շտապօգնություն զանգելուց 1 րոպե առաջ, հնարավոր է վարկյաններ ես խառնեմ, նոր դեպքի վայր է հասած լինում Զավեն Գրիգորյանը, այսինքն դեպքից հետո։ Եվ դեպքի վայրում տեսնում են Զավեն Գրիգորյանին սպայի ընկերները։ Հետագայում ձերբակալվում է, կալանավորվում է Հարություն Գրիգորյանը, նրան մեղադրանք է առաջադրվում Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 112-րդ հոդվածով, որը պատասխանատվություն է սահմանում 3-ից 7 տարի։ Սակայն այդ 3-ից 7 տարին այն պատասխանատվությունը չէր, որը ակնկալում էր դժոխ կողմը։ Եվ իդեպ այդ սպաները տալիս են համապատասխան ցուցմունքներ։ Սա հրապարակել է նաև նախաքննական մարմինը, ուստի ես դա որպես գաղտնիք չեմ դիտի և կանրադառնամ դրա։ Նրանք տալիս են ցուցմունքներ Հարությունի, Զավենի նկատմամբ։ Նրանցից ոմանք պարզ հարցին, թե ինչու այդ ինչպես պատահեց, որ դուք այդտեղ եք և Հարություն Գրիգորյանը մենակով կարողացավ Արամ Մխիթարյանին և ձեզ ծեծի ենթարկել, նրանք պատասխանում են, դե որովհետև մենք գիտակցում էինք, որ վեճը ծակել է մեզնից, Արան հարբած էր, և այլն, և այլն։ Տալիս են այնպիսի ցուցմունքներ, որոնք ուղղակիորեն վկայում են նրա մասին, որ կոնֆլիկտի մեջ Արամ Մխիթարյանի հետ եղել է բացառապես Հարություն Գրիգորյանը։ Սակայն հետագայում, երբ մեղադրանք է առաջադրվում, ինչպես արդեն նշեցի, միայն 112-րդ հոդվածի առաջին մասով, 3-ից 7 տարի, դա դրա հետ չէր կարող համակերպվել դժոխ կողմը, և նրանք, ինչպես հայտնում են քնչական մարմին, նույնպես չէին կարող հայտնել Արամ Մխիթարյանի հորը։ Այն վկաները, որոնք նույնիսկ շտապօգնություն չեն զանգել իրենց ընկերոջ համար, չէին կարող Արամ Մխիթարյանի հորը հայտնել, որ գիտեք ինչ, մենք չէինք խառնվում, որովհետև գիտեինք, որ վեճը ծակել է Արամ Մխիթարյանից, նա մեզնից, Արամ Մխիթարյանը հարբած էր, մենք համազգեստով էին, և այլը։ Ու մշակվեց իրադարձությունների մեկ այլ սցենար, որ Հարություն Գրիգորյանը մենակ չի եղել, Հարություն Գրիգորյանի հետ եղել են նաև այլ անձինք, այդ անձանց թիվը ամեն ամիս ավելանում էր, և նրանք հիշեցին, որ դեպքի վայրում տեսել են Զավեն Գրիգորյանին, դեպքից հետո։ Ու նրանց համար, նրանք անպայման գոնե մեկ անուն պետք է տային, որպիսի այդ արարքը վերավորակվեր 112-րդ հոդվածի 2-րդ մասով, որը արդեն պատասխանատվություն է սահմանում 5-ից 10 տարի։ Եվ առավել լավ թեկնածու, քան Զավեն Գրիգորյանն էր, Հարություն Գրիգորյանի եղբայրը, նրանք չգտան ու տվեցին Զավեն Գրիգորյանի անունը, ցուցմունքներ տվեցին, ինչպես հայրն է նշում, առերը սպնդեցին, և այլը։ Սակայն նրանք մի բան լավ չհաշվարկեցին, որ Զավեն Գրիգորյանը միգուցե դեպքի պահին, դեպքի վայրում չի գտնվել, ու վաղը հնարավոր է, որ ապացուցվի, անհերքելի ապացույցներով ապացուցվի, որ Զավեն Գրիգորյանը դեպքի ժամանակ, դեպքի վայրում չի եղել։ Իսկ այդ անհերքելի ապացույցները տեսաձայնագրություններն են, հեռախոսային խոսակցությունների վերծանումներն են, և այլն։ Ես բոլորովին վերջերս չեմ հիշում, որ հրապարակումից տեսա, որ Արամ Մխիթարյանի հայրն ասում է, որ ես չեմ հավատում տեսաձայնագրություններին, ես հավատում եմ սպաների։ Ես հավատում եմ սպաների խոսքերին, 3 կենթանի անձած սպաներին։ Տեղին է հիշել հին ասացվածքը, որն ասում է՝ մի հավատա ականջներիդ, այլ հավատա աչքերիդ։ Իսկ ես հավատում եմ փաստերին, որպես Զավեն Գրիգորյանի փաստաբան և ընդհանրապես որպես Հայաստանի Հանրապետության տրամաբանող քաղաքացի, հավատում եմ փաստերին։ Իսկ ինչ են ասում փաստերը։ Փաստերը կա տեսաձայնագրությունով, փաստեր կա հեռախոսային խոսակցությունների վերծանումներով, որ Զավեն Գրիգորյանը դեպքի վայրում չի եղել։ Ժամը 12-ի մոտ ես արդեն տանը քնած էի, զանգ եմ ստանում եղբորիցս ու ասում ա՝ շուտ արի մեր բակ։ Ես մտածում եմ մեր բակի մասին ախոսքը, որտեղ մինչև ամուսնանալը ինքը մեր տանն էր ապրում, միասին էինք ապրում,
Ես ինչ նոր մեր բակ դեմնում մարդ չկա, զանգում իրան, ասում եմ իրավունք ունեմ, չէ՞ պատմեմ ես բաները։ Շատ մանրամասն այնպես չլինի նախաքննական գաղտնիք բացահայտենք, ցույց տուր ներկայացրեմ, բայց դեսնում մարդ չկա, զանգում եմ, ասում եմ՝ բա ուր ես, ես ստեղ եմ, ասում եմ՝ մեր բակ արի։ Պարզվում է, որ ինքը իրանց տան բակը նկատի ունի, ես բարձրանում տուն, ավտոբանները վերցնում եմ, բարձանում եմ իրանց բակ։ Այդպես ստացվեց, որ ուրեմն ես բարձացա, Տրթած Սարգսյանի հետ կապի մասին հեռավոր բարեկամական կապ կա, բայց կոնկրետ ես շփում եմ իր հետ չեմ ունեցել։ Երեխային Իրանք ունեմ պատասխանել։ Ցուցմունքների մասով ես կպատասխանեմ, բայց կարծիք թե ինչու հենց սուտ մատնությունը ձեր վրա եղավ։ Ես ընդհանրապես շատ բան եմ ուզում պատմեմ, շատ բան կուզեի ձեր հետ կիսվել, բայց գիտեմ, որ տեղեկացրել են, որ շատ բան ասելու իրավունք չունեմ։ Ու շատ եմ ուզում, որ հենց քնչական մարմինները արդեն սկսեն կիսվել ինֆորմացիա, որովհետև ինտերնետում արդեն 5-6 ամիս է սուտ լուրեր են տարածվում ու ոչ մեկ չի հերքում, մենք էլ իրավունք չունենք հերքենք, որովհետև ասում են, որ ինչ-որ նախաքննություն է գնում ու իրավունք չունենք, որ ինչ-որ ուրեմն բան անենք։ Լուրեր տարածենք։ Ինչ վերաբերվում է, կներեք ինչ արդրեցիք։ Ինչու հետ դուք հայտնվեցիք Հրաքում, որտեղ մեծից 7 հոգու մասին նախ խոստումը մեզ մեղադրյալ դուք։ Նախ, ամենասկզբում, երբ որ հաջորդ օրը դեպքից եկել են, ուրեմն այդ մարդիկ ցուցմունք են տվել Հարութի դեմ, իմ անունը ընդհանրապես չի եղել։ Եթե 15 օր ես ազատ դրսում եմ եղել, ոչ մեկի մասին իմ մտքով էլ ոչ մեկի մտքով չի լանցել, որ իմ դեմ կարող է ինչ-որ մեկը ցուցմունք տալ, որովհետև ես ընդհանրապես կապ չունեմ այդ դեպքի հետ։ Ես տեղ եմ հասել, երբ որ արդեն ամեն ինչ ժառանգված ա եղել։ Ինձ թվում ա, իմ դա իմ սուբյեկտիվ կարծիքն ա, որ իրանք երևի իրար մեջ կցե բռնել են, որ ավելի հարմար տարբերակ, ավելի հարմար տեխնազու, քան հարազատ եղբայրը Հարութի Նիկոլյանի չի լինել, չի կարող լինել, հենց իմ անունն է տվել։ Բացի ինձ ուրիշ մարդու անունն են տվել, ինչքանով որ ես գիտեմ, բայց այդ ապացուցվել է, որ արի։ Մենք երբ որ դուք դեպքի վայրեք հասել, դեպքի վայրում եղել են Հարություն Նիկոլյանն ու Արամախի Թարյանը, թե այլ մարդիկ եղել են, երբ որ ես հասել եմ դեպքերը։